Մոռացեք դպրոցում ինչ սովորել եք։ Դպրոցի հետ ինչ կապված է, մոռացեք։ Այդ թվում ձեր դեբիլ դասատուներին, ուսումասվարներին եւ տնօրեններին։ Սիկտիր արեք սաղի։ Հմտությունը ձեռք ա բերվում սխալներով, սխալներով, հեծանիվ քշելը ոնց է։ Մինչև երկու անգամ չրփվես, չես կարող սովորես։ Պետք է հեծանիվը նստես, մի քիչ ընկնես, մի երկու անգամ ընկնես, չգիտեմ, մի քանի անգամ ծիծաղելի աջ ու ձախ գնաս, նոր հավասարակշռությունդ պահես։ Հմտությունը ձեռք ա բերվում սխալներով։ Ինչքան շատ սխալ անեք, այնքան հմուտ կլինեք, այնքան հաջողության կհասնեք։ Մարդը հաղթում է 3 անգամ, պարտվում է 3000 անգամ։ Բայց դուք այդ 3 հաղթանակների մասին եք լսում։ Վերցնում եք, ասենք, չգիտեմ, գիտնականի հայտնագործություն, ասում եք, մարդը հայտնագործել է այսինչ բանը։ Արա ինքը 3000 անգամ սխալ ճանապարհով է գնացել։ 80 տարում 3 բան է հայտնագործել։ 3000 անգամ սխալվել է։ Օրինակ, այդ լոդեր դեբիլ այդ մասան վերջի 40 տարում որ խորենաս ինքը ինչ արել, ոչ մի սխալ չի գործել։ Է ոչ մի չի արել, ոնց սխալվի։ Խեք դուք վախենում սխալվելուց, որտեղ դուք վախենում եք, թե ձեր հարևանը ձեր մասին ինչ կասի։ Դուրս տարեք այդ մտքերը։ Չկա, ինչքան վատ կարծիք ձեր մասին ունենան, այնքան ավելի լավ վիճակում եք դուք։ Ինչքան ձեր հարևանը ձեր մասին վատ խոսա, այնքան դուք լավ ճանապարհի վրա եք։ Եթե ձեր կողքի մարդիկ, եթե ձեր շրջապատը ձեզ համարում է լավ մարդ, հավանաբար դուք քաքի մեջ եք, չգիտեք ուղղակի դրա մասին։